ձևեր կան կիբերբուլինգի, երբ որ ճնշումը իրականացնողը ոնց որ դիմակի հետևը թաքնված, հա, օրինակ գրանցում է կեղծ պրոֆիլներ կամ մի հոգի չի անում դա, միանգամից շատով են այսպես հետապնդում և երեխան նույնիսկ չգիտի, թե ով է իրեն հետապնդում, ինչը կարող է լրացուցիչ վախերի և սարսափների աղբյուր լինի, երբ որ դու գիտես, որ քեզ ինչ-որ մեկը ոնց որ կրնկակող հետևից մանգ, բայց ով չես կարողանում հասկանալ։ Երրորդն այն է, որ կիբերբուլինգի դեպքում դաշտը շատ ավելի լայնանում է և այստեղ շատ լղոզված է, եթե հասարակ բուլինգի դեպքում մոտավորապես պարզ է շրջանակը են մարդկանց, որոնք կարող են մեկը մյուսի վրա ներազդել բացասական ձևով, հա, թաղի երեխեքն են, ասեմ, դպրոցի կողքի թաղի եւ այլն, ապա կիբերբուլինգի մեջ կարող են ներգրավեն մարդիկ, որոնք նույնիսկ տեղյակ չեն երեխան ով ուղղակի գտել են իրան ինտերնետում ու որոշել են թիրախավորել։ Մյուս այն է, որ գործիքակազմ է առաջանում, այսինքն հնարավորություններ են հայտնվում, որոնք հասարակ կյանքում շատ քիչ են հաստացի, այստեղ ինչ-որ տեխնիկական միջոցներ են հայտնվում, այդ տեխնիկական միջոցները անթատ զարգանում են և ավելի այսպես հմուտ ու արհեստավարժ հալածանքների հնարավորություններ են տալիս և մյուս պրոբլեմը, որ հասարակ բուլինգից ավելի սուր է, որ ավելի դժվար ախտորոշվող է, այսինքն եթե օրինակ դասարանում մեկին ճնշում են, վերջ-վերջո եթե դասվարի գլխի մեջ թեփ չի, ինքը վաղ թե ուշ կնկատի դա, հա, այսինքն հարաբերությունները երեխաների միջև, այսպես լավ փորձ ունեցող դասվարը նույնիսկ աչքի պոչով կարող է նկատի, որ ինչ-որ մի բան է կատարվում և տեվի պրոցեսին և միջամտի։ Իսկ կիբեր հալածանքները շատ երկար ժամանակ հետք չեն թողում, անուշադրությունը ծնողների և դասատուների կողմից կարող բերի, որ բացահայտվեն ամենածայրահեղ արդեն փուլում, որտեղ արդեն լուծումները շատ ավելի բարդ են, իսկ մեկ-մեկ անհնարին, որտեղ արդեն դեպքեր են լինում, որ երեխան, ինչ ասեմ, պատուհանի եզրին են բռնում արդեն, բայց մինչև այդ թվում էր, թե ոչ մի խնդիր չկա։ Այո,